Պարոն քաղաքապետ, ես ճիշտն ասած շատ հարցերիս մասին լսեցի պատասխաններ, իմ գործընկերները տվել են այդ հարցերը, բայց եւս մեկ անգամ կկրկնվեմ։ Պարոն Հովանեսյան, ճիշտն ասած նպատակը ձեր ես պարզ հասկացել եմ, երևանցիները ականատես են լինում ամեն նիստին, որ ընդդիմությունը ներկա է գտնվում բոլոր նիստերին, հնարավոր է 1-2%-ով բացակայենք այդ էլ հարգելի պատճառներով եւ այլն։ Ես նպատում եմ այսպես, որ դուք սա անում եք ձեր խմբակցության համար, իմ ընկեր գործընկեր Մարկոս Հարությունյանն է նույն հարցը բարձրացրեց, որ դուք անում եք ձեր կուսակցության գործընկերների հանդեպ այս ամեն ինչը եւ պետք է դրա համար խոստովանեք, որովհետեւ դուք լինելով պարոն Գաջյանը կուսակցության ղեկավարնա, ոնց հասկացա, խմբակցության ղեկավարնա, եւ չի կարողանում իր գործընկերներին հավաքել իր գլուխ եւ կազմակերպչական գործերում թերանում է, եւ ընդհանուր առմամբ չի կարողանում բոլորին ասել, որ գիտեք ինչ կա, պետք է պարտադիր ներկա գտնվեք, թե չէ երևանցիները ակնհայտ տեսնում են, որ բոլոր նիստերին ընդդիմությունը ներկա է գտնվում։ Պարոն Գաջյան, եւս ձեզի կուզենամ հարց տալ, երբևիցե փորձել եք կազմակերպչական գործողություններ անել, ձեր գործընկերներին զսպաշապի հակցնել, հակցնել եւ ասենք վերել նիստերի, որ նիստերին կան ներկա գտնվեն կամ իրենց այդ բացատրական աշխատանքներ տանել, որ երևանցիները ամեն անգամ տեսնում են, որ նիստերին պակաս լինելու, իշխանական ավականների պակաս լինելու պատճառով շատ անգամներ ոտքու ձեռը կընկնում, որ ընդդիմությանը խնդրելով, որ արեք դուք գոնե մասնակցեք, խնդրում եմ անկեղծ եղեք, հանկարծ չվիրավորվեք իմ ասած բառերից, ես ինչ կային եմ ասում։ Եվ երկրորդը, Իզաբելա Աբգարյանը իմ մտքերից մեկը ասաց, որ մարդ ես, բա որ մեկը աստված մարացել տխրության կամ ուրախության առիթների մասնակցելու այդ օրը չի լինելու։ Ես ճիշտ ասած նոր զանգարել եմ թաղման բյուրո եւ այնտեղից ճշտել եմ, արդյոք տեղեկանք կտան, որ մենք մասնակցել ենք ՍԿՕ արարողությանը, թե ոչ։ Հավատացնում ձեզ, կարող եք զանգել նախագահային թաղման բյուրո եւ հարցնեք Արմեն Ներսյանը այդ հարցրել է, թե չէ։ Նա ինձ պարզապես բացատրեց, որ այդպիսի տեղեկանք ոչ մենք կարանք տանք, ոչ էլ ՍԿՕ սրահի, ասենք, տնօրինությունը կամ Հարսանյան ձալի, չգիտես, տնօրենը։ Հիմա ես ուզում եմ ձեզ իրականում ասել, որ Միքայել Մանդրիկյանն ասում էր, որ թերի է ձեր վերած նախագիծը, դա ամենայն հանդեպ չի նշանակում, որ սա վերաբերվում է ընդդիմությանը։ Խնդրում եմ ձեզ մի անգամ գոնե անկեղծ եղեք եւ ասեք, որ սա վերաբերվում է իշխանական ավականիներին, որոնք իրական ես դեռ այս 3 տարիների ընթացքում չեմ տեսել, որ ձեր 57%-ից գոնե 50-ը մասնակցած լինի ավականու նիստերին։ Անկեղծ լինելուց լավան չկա, կարծում եմ, պարոն Հովանեսյան, խոստովանեք, որ այդպես է, որովհետև երևանցիները էլ եմ կրկնում տեսնում են ամեն անգամ, որ գիտեք ինչ, այս մարդիկ ընդդիմությունը ներկա է, սա ընդդիմությանը չի վերաբերվում եւ չեմ դրա համար ուզում սա վերցնել այս նախագիծը մեր վրա։ Ժամանակը բոլորին է վերաբերվում, դուք մի ժամ էլ տխոսում եք։ Պարոն, չէ, պարոն Ներսյան ջան, այդպես չի։ Հարգելի ես, խնդրեցի, ես դրա համար կանխագուշակելով այս ամեն ինչը պարոն Մանրիկյանի ելույթի ժամանակ, հարցի ժամանակ, որը վերածվում էր ելույթի, խնդրեցի, ասի ժողովուրդ ջան, խնդրում եմ, հեսա ես հասկանալով հարցի հետաքրքրությունը, տարականեք, բան քաղաքապետ, մնացել է շարքերից բանանեն, ժամանակի բան, ժամանակ դնեն վրաները։ Մի հատ շարքից մի ժամանակ, այդ Անտոնյանը, որ խոսում է, քիչ է ժամանակը, ժողովուրդ ջան, չէ, հավատացնում ձեզ, ես բոլորին նույն նկատողությունը անում եմ,